Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես դուք նշեցիք, պարոն վարչապետ, հարցը մեծ հաշվով վերաբերում է Երևանի քաղաքապետին լիազորություն տալու խնդրի, ինչի մասին է հարցը, Հաչապնյակ վարչական շրջանի Արզումանյան փողոցում ունենք երկու շենք, 10 եւ 17 հասցեներում, որոնք 4-րդ կարգի վթարային են եւ անհրաժեշտություն կա այդ շենքերը քանդել եւ նոր շենքեր կառուցել։ Հիմա մենք ենթադրում ենք, որ գերակա շահ պետք է ճանաչել եւ համապատասխան իրավական կարգավորումները ասում են, որ եթե Երևան համայնքում կա այդպիսի խնդիր, բայց իրականացնողը դեռ Երևան համայնքը չէ, ապա կառավարությունը պետք է այդ իրավունքը, այդ լիազորությունը տա Երևանի քաղաքապետին, որպիսի բանակցի ենթադրյալ կառուցապատողների հետ եւ այստեղ գլխավոր խնդիրը պայմանագիր կընկերն, այսինքն Երևանը եւ ենթադրյալ կառուցապատող ընկերությունները կամ ընկերությունները պետք է կնքեն պայմանագիր, թե ինչ հիմունքներով է տեղ ունենալու քանդելու, կառուցելու, տեղի բնակիչներին ինչ են հատկացնելու, ինչ մակ, այսինքն այդ ամբողջ գործընթացը պետք է իրավաբանորեն պայմանագրում արտացոլվի։ Հիմա մենք այս որոշման ուղղակի քաղաքապետին այդ լիազորությունը պետք է տանք, որպեսզի գործընթացը, ծրագիրը առաջ գնա, խնդրում եմ հաստատել հիմնականում սա։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, այս մեխանիզմը բավական երկար ժամանակ է քննարկում, գիտեք, որ Հանրապետությունում վթարային շենքերի բավականին լուրջ խնդիր կա եւ այդ խնդիրը կա նաեւ Երևան քաղաքում եւ մենք քննարկում ենք երկար ժամանակ, թե ինչպես պետք է իրականություն դարձնենք վթարային շենքերը նոր բնակֆոնդով փոխարինելու հարցը, այնպես որ այդ շենքերում բնակվող քաղաքացիները ստանան համարժեք բնակարաններ, եւ այդ հարցը հիմա կոնկրետ նախագիծ է ձևավորվել Երևանի քաղաքապետարանում, որը համակարգում է քաղաքապետի տեղակալ Տիգրան Ավինյանը։ Պարոն Ավինյան, խնդրեմ ներկայացնենք, թե ինչ պատկերացում ունենք եւ ինչ ճանապարհային քարտեզ ենք պատկերացնում, եւ սա ճիշտ ենք հասկանում, որ այս ֆորմուլայով մենք հաջող իրականացման պարագայում պետք է ընդհանրապես Երևանի բոլոր վթարային շենքերի խնդիրը ժամանակի ընթացքում լուծենք։ Համեցեք։ Շնորհակալություն մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, դեռևս հոկտեմբերին Աջափնյակ կատարած շրջայցը մենք հենց սկսել էինք 4-րդ կարգի վթարային շենքերի բնակիչներին հանդիպելուց, եւ Աջափնյակը մեզ մոտ ամենահարուստն է 4-րդ կարգի վթարային շենքերի առումով։ Մենք առհասարակ Երևան քաղաքում ունենք 13 բազմաբնակարան 4-րդ կարգի վթարային շենքեր, Երևանում ունենք 100-ից ավել 3-րդ կարգի վթարային շենքեր եւ համապատասխանաբար այլ քանակներ 2-րդ եւ առաջին կարգի, եւ պարզ մի բանաձև ենք առաջարկում, որը որ առաջարկում ենք կառուցապատողներին, հիմնականում խոշոր, ովքեր որ ունեն հնարավորություններ, ովքեր որ պատրաստ են ավելի շուտ ներգրավել այս շենքերի բնակիչների հետ նաև բանակցությունների գործընթացում, եւ տարբեր կառուցապատողների նախնական քննարկումներ արդեն իրականացվում են տարբեր շենքերի մասով, տարբեր կառուցապատողների հետ, որոշակի ընդհանուր ստանդարտների պահպանմամբ այս կառուցապատողներին առաջարկվում է այդ շենքերի տեղերում այլ շենքեր կառուցել, ընթացքում լուծել բնակիչների հարցերը վարձակալության եւ բնակիչների հետ տարբեր տեսակի պայմանավորվածություններ ունենալ, մասնավորապես օրինակ նոր կառուցվող շենքում բնակարան հատկացնել, այլ տեղում բնակարան հատկացնել, գումար տալ, այսինքն բոլոր հնարավորությունները բաց ենք պահում, եւ Երևանի քաղաքապետարանը իր ծիգի միջոցով նաեւ այս գործընթացին, այսպես ասած, հետևում է եւ բալանսավորում եւ երաշխավորում, որ այս համաձայնությունները բոլոր պահպանվեն։ Գործընթացը սա է ընդհանուր առմամբ, մենք կարելի ասել այսօր մեկնարկն ենք տալիս, առաջին նախագիծն է, որով որ սկսում են գերակաշահը, իսկ գերակաշահը ընդամենը մի փոքր հատվածն է այս ամեն ինչի, որովհետև կարող են լինել բնակիչներ, ովքեր որ չեն համաձայնի այս կամ այն պատճառով լուծումներին, եւ դրանք կարող են լինել, կարող են չլինել, սրանք ուղղակի իրավական գործընթացներ են, որպիսի նաեւ կառուցապատողներն էլ երաշխավորված իմանան, որ պրոցեսները չեն կանգնելու ինչ-որ կետում, այսինքն իրանք չեն
գումարների փոխհատուցումներ տալու բնակչության մեծամասնությանը, հետո օրինակ մի կետում կանգնես, հա, միայն դրա համար է արվում, բայց ես վստահ եմ, որ մենք փոխհամաձայնեցումներով կկարողանանք իրականացնել ծրագիրը. Անվտանգային հարց է, պարոն վարչապետ, եւ իրականում շատ այնպես երկար քննարկված եւ արդեն իսկ ոնց որ լուծումների փուլին հասած։ Շատ լավ, պարզ ասենք, ըստ էության ինչ որ չափով նման որոշում կայացնելով ներդրումային երաշխիք ենք ապահովում, որովհետեւ ասենք բազմաբնակարան շենք է, ապրում է այդ շենքում ենթադրենք 50 ընտանիք, այդ ներդրողը կարող է 49 ընտանիքի հետ պայմանավորվել, 50-րդ ընտանիքը, որ արդեն իմանալով, որ մյուսների հետ բոլոր հարցերը լուծված է, կարող է հնարտեսականորեն այնպիսի գերագնահատված և չափազանցված պահանջներ ներկայացնել, որ ամբողջ պրոցեսը կանգնի և կստացվի, որ ներդրող են 49 ընտանիքներին վճարելով ինչ-որ գումարներ կամ նրանց համար պայմաններ ապահովելով, և այսինքն գումարը ծախսելով հնարավորություն չունի ներդրումը անել։ Այստեղ մենք պետք է որոշակի իրավական երաշխիքներ ստեղծենք, բալանսավորված, և որ և քաղաքացու իրավունքը պահպանվի և ներդրողի։ Հիմա ինչ ենք ասում, սովորաբար գործընկերը, ով պարտնյորը, ով պետք է գործով զբաղվի, իրենք պետք է վստահելի կառուցապատող ընկերություններ լինեն, սա կարևոր է, որպեսզի նախ մենք իմանանք, որ ծրագիրը կիրականացվի, երկրորդը նրանք արդեն ենթադրում են, որ ունեն պատրաստի բնակֆոնդ, կարող են հենց այդ տեղում, քաղաքացուն կոնկրետ տեղում բնակարան առաջարկել, ասենք այլ այսինչ տեղը ունենք, այսինչ բնակարան, հիմա ձեզ առաջարկում ենք ձեր սեփականության իրավունքը զիջել և գնալ բնակվել, նոր բնակարան ստանալ, այս մի տարբերակ։ Երկրորդ տարբերակն է նա, որ մենք այս ձեր շենքում, ձեր շենքի տեղը կառուցող շենքում ձեզ կհատկացնենք բնակարան։ Այդ դեպքում հարցածակում, բա այդ ընտանիքը որտեղ ապրի, միջև այդ բնակարան կառուցվի։ Այդ պարագայում էլ առաջարկվում է, որպեսզի միջև շինարարության ավարտը այդ կառուցապատող ընկերությունը վարձակալության գումար հատկացնի կամ վարձակալության բնակարան հատկացնի, որպեսզի այս խնդիրները լուծեն։ Այո, պրոբլեմը մեծ է, և մենք այսօր տենց ուղղակի արձագանք 4-րդ կարգի վթարային շենքում մարդիկ են ապրում, մենք հասկանում ենք, չէ՞, որ սա ինչ սպառնալիքա ամենօրյա մեզ բոլորիս համար։ Եվ այո, մենք այսպիսի նաև որոշումներ պիտի կայացնենք, որովհետև եթե աստված չանի մի դեպք լինի, պիտի ինչ պիտի լինի մարդկանց, բա կառավարությունը, բա քաղաքապետանը ուր էր նայում, բայց 20 տարի, 30 տարի պետությունը ուր էր նայում։ Հիմա մենք նաև պիտի այս որոշակի հարկադրման մեխանիզմներ էլ անհրաժեշտության դեպքում ստեղծենք, էլ եմ ասում իրավունքները պաշտպանելով մարդու, որ հնարավոր չլինի, որ այդպիսի դեպքեր եղել են իմիջիայլ, մարդիկ ասում են, չէ, ես մեր տունն է, մենք դուրս չենք գալիս այստեղից, բայց չի կարելի այդպես, որովհետև պետք է վթարային շենքերում բանը պետք է արգելենք։ Իմիջիայլոց ասեմ ձեզ, ուրիշ պրոբլեմներ էլ ունենք, որը ես օրինակ նախընտրական արշավներից մեկի ժամանակ մի դեպքի ականատես եղա, երբ որ վթարային շենքի բնակիչներին տրվել էր նոր բնակարաններ, բայց հետո նրանք այդ բնակարանը ստացել են սեփականության իրավունքը, հետո հետ էին եկել, էլ իրենց հին վթարային շենքերում սկսել էին ապրել, և սա փակուղի էր ստեղծվել։ Ընդ որում այս հարցերը պետք է արագ լուծել, պետք է արագ լուծել։ Եղավ, որոշումը կայացվեց, մարդկանց տրվեց, իրավունքներն ապահովվեց, կեցավայրը տրվեց, ժամերի ընթացքում այդ շենքը այլևս ստեղ պետք է չլինի, որպեսզի մենք այդ պրոբլեմների հետագա նոր պրոբլեմներ չծագեն, որոնք մեր բոլորիս փակուղի կմցնեն։ Ես կարծում եմ շատ կարևոր նախագիծ է, բայց շատ այսպիսի մենք ծրագիր Երևանում արդեն իրականացվել է, թե չէ։ Վարչապետ, տարբեր ժամանակներում տարբեր լուծումներ են տրվել, բայց համակարգային լուծում, որպես այդպիսին, չի տրվել մինչ այս փուլը։ Մենք այս քայլով կոնկրետ մեխանիզմ ենք առաջարկում և բոլոր կառուցապատողներին, ովքեր որ հետաքրքրված են այս ծրագրերով, առաջարկում ենք մեզ հետ կապվել, որովհետև մենք տարբեր կառուցապատողների հետ քննարկել են, կան, որ հրաժարվում են, որովհետև իրականում հեշտ պրոցես չի, բայց ես կուզեի մի բան ավելացնել, շատ դեպքերում, եթե այս մեխանիզմը ապահովված չի, այն մի բնակչի պատճառով, այն մնացած 49-ը պատանդ մնում են այդ շենքում, որովհետև փաստացի
չեն ստորագրվում պայմանագրերը իրենց հետ, այդ մի բնակչի պատճառով։ Սա է միակ պատճառը, որ այս ճանապարհով ենք գնում, և հետևապես մենք հետագա փուլերի համար, երրորդ կարգի վթարայինների համար, արդեն պարոն Ղուլարյանի հետ ենք քննարկել, ավելի մեծ մասշտաբի ծրագրեր կնախաձեռնենք, և ավելի կոմպլեքս։ Սա շատ կոնկրետ է, կա շենք, այնտեղ կան մարդիկ, այդ շենքի փոխարեն կառուցվում է մեկ այլ շենք, ավելի բարձր հարկայնությամբ, և արդեն կառուցապատողը մեր նաև օգնությամբ և աջակցությամբ նաև բնակիչներին և իր միջև այդ պայմանավորվածությունները ձեռքաբերում։ Իսկ երրորդ կարգի վթարայինների համար ավելի մեծ ծրագիր կարող ենք իրականացնել, կոմպլեքս ծրագրեր, թաղամասերի ծրագրեր, որոնք, որ կարծում եմ, ավելի տրամաբանական կլինեն։ Դե պետք է ամեն ինչ անել, իհարկե, որ քաղաքացիների իրավունքները լիարժեք և մաքսիմալ պաշտպանվեն, և նրանք ստանան, բնականաբար նորակառուց շենքում բնակարան ձեռք բերելը արդեն ինքնին լավ է, բայց բնակմակերեսի և մեկի մյուսի հարցում պետք է ճիշտ լուծումներ գտնել, որպեսզի մարդիկ իրենց իրավունքները ոտնահարված չզգան, և պետք է լավ դրական մթնոլորտ է պետք ստեղծել այս ծրագրի շուրջ, որովհետև եթե այս պրոցեսը գնաց, մենք կարող ենք ասել, որ վթարային շենքերի լուծման մեխանիզմը, խնդրի լուծման մեխանիզմը գտել ենք Երևանում և հետագայում նաև Հանրապետությունում։ Համեցիք։ Ես վստահեցնում եմ, պարոն վարչապետ, Արզումանյան 10 և Արզումանյան 17 շենքի բոլոր բնակիչները սպասում են այս որոշմանը։ Դե շատ լավ է, եթե ասինքն սա ըստ էության նաև պիլոտային նշանակություն ունի, եթե պոզիտիվ ընթացքով գնաց, համոզված եմ, որ հետագա ընթացքը շատ ավելի հեշտ կլինի, դրա համար այս առաջին քայլը պետք է հնարավորինս լավ ճիշտ նախագծել, պոզիտիվ մթնոլորտ ստեղծել այդ նախագծի շուրջ, որ մենք սենց որոշումներ ընդունելիս ոչ թե մտածենք, վայ որտեղ լարվածություն կլինի, այլ շնորհավորենք մարդկանց, որ ըստ էության իրենց նոր բնակարանամուտի, այսպես ասած, հիմքը դրեցինք այսօր։ Համեցեք, պարոն Ղուլարյան։ Շնորհակալություն, մեծարգով, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ցանկանայի նշեի, որ կառավարության կողմից 2021 թվականին դեռևս հաստատվել է անբավարար տեխնիկական վիճակում գտնվող բնակարանային ֆոնդի հիմնախնդրի կանոնակարգման հայեցակարգ, և դրանից բխող նաև միջոցառումների ծրագիրը, որի հիմնական նպատակ անբավարար տեխնիկական վիճակում գտնվող բնակֆոնդի հիմնախնդրի պետական քաղաքականության հիմնական ուղղությունների հստակեցումն է։ Հայեցակարգի առանցքային դրույթներից, պարոն վարչապետ, մեկ այն է, որ ինչպես դուք նշեցիք, մշակվող պետական քաղաքականությունը պետք է խրախուսի հիմնախնդրի կանոնակարգումը հնարավորինս կառուցապատման ներդրումային ծրագրերի կանոնակարգման միջոցով իրականացումը, և դա շատ կարևոր որոշում է, որը բխում է հենց համահունչ է պետական քաղաքականությանը։ Եվ նաև կուզեի ձեզ տեղեկացնել, պարոն վարչապետ, որ 2 օր առաջ ազգային ժողովում երկրորդ ընթերցմամբ և ամբողջական ընդունվել է օրենք քաղաքաշինության ոլորտին վերաբերող, որտեղ կառավարությանը տրվել է լիազորություն հենց անբավարար տեխնիկական վիճակում գտնվող շենքերին բնակարանային ֆոնդի կանոնակարգմանը նպատակով։ Սա շատ կարևոր որոշում էր, օրենք էր, որը մեզ կտա հնարավորություն ավելի կանոնակարգված, համակարգված աշխատել այդ ուղղությամբ, և պարոն Ավինյանի հետ քննարկման նաև նպատակ այն էր, որ զուգահեռ սկսենք նաև այդ կարևոր հատվածներում թաղամասային գլխավոր հատվածներ մշակելու և առաջ գնալու նպատակով։ Շատ լավ, պարոն Ղուլարյան, շատ ճիշտ դիտարկում էր, և ուզում եմ հիշեցնել նաև, որ ես իհարկե չեմ հիշի թե երբ, բայց ես կառավարության նիստում նաև հրապարակային հայտարարեցի, որ մենք անցնում ենք
անցում պիտի կատարենք եւ անցում ենք կատարում ռազմավարական կառավարման։ Սա ինչ է նշանակում։ Ես նշեցի, որ դեռ 18-19 թվերից մենք այդ սխեման քննարկում են։ Դրանից հետո ընդունվել է հայեցակարգ, որտեղ մենք գծագրել ենք մեր պատկերացումները, թե ինչպես պետք է հարցը լուծել։ Հիմա եկել է այդ հայեցակարգը իրականություն դարձնելու ժամանակը, եւ այսպես հետեւողական աշխատանքը ավելի հնարավոր է դարձնում նման որոշումների կայացումը, որովհետև մենք գիտենք, որ ամեն դեպքում 7 չափել ենք եւ կարող ենք նաեւ արդեն կտրել։ Հետեւաբար սա ես ինչ